Ռուսաստանցի զինծառայողը Հայաստանում դարձյալ մեղադրվում է մարդսպանելու մեջ։ Ճիշտ է, այս անգամ ներկայացված մեղադրանքը ավելի մեղմ է, քան այն, ինչ ներկայացվել էր Պերմյակովին։ 23-ամյա Ա.Ռ.-ն մեղադրվում է 57-ամյա Ջուլիետ Աղուկասյանին դիտավորությամբ առողջությանը ծանր վնաս պատճառելու մեջ, որն անզգուշությամբ մահ է առաջացրել։ Այսօր քննարկելու ենք Գյումրիում տեղի ունեցածը։ Իմ հյուրերն են իրավապաշտպան Արթուր Սաքունցը, ով նաև մահացածի Ջուլիետ Աղուկասյանի դստեր Անահիտ Ղուկասյանի ներկայացուցիչն է, և Գյումրիի ավականու անդամ Լևոն Բարսեղյանը։ Այս ասեմ նաև, որ մենք հրավիրել էինք ռուսաստանցի զինծառայող Ա.Ռ.-ի փաստաբան Նաիրի Ռշտունուն, սակայն տիկին Ռշտունին չկարողացավ գալ։ Շնորհակալություն, պարոն Նայք, որ ժամանակ գտաք մեզ հյուրընկալելու համար։ Հաղորդումը սկսենք քիչ առաջ քնչական կոմիտեի տարածած բավականին ուշագրավ հաղորդագրությամբ։ Քնչական կոմիտեն հիշեցնում է նախաբանում King Deluxe տրանսպորտային ընկերությունը, որ խնդիրներ է ունեցել Գագիկ Ծառուկյան բարեգործական հիմնադրամի հետ, այնուհետև հաղորդման մեջ բավականին ուշագրավ այսպես տողեր կան, ես ընթերցեմ, Հայաստանի ազգային ժողովի 2012-ի ընտրություններից առաջ ունվար փետրվար ամիսներին Հայաստանի կառավարության առընթեր ոստիկանության բարձրաստիճան պաշտոնյան, ոստիկանության նախկին պետը, հիշեցնեմ, որ այդ ժամանակ ոստիկանության պետը Վլադիմիր Գասպարյանն էր, իր պաշտոնյական դիրքն ու լիազորությունները ծառայության շահերին հակառակ օգտագործելով խոստացել և միջամտել է օգնել King Deluxe ընկերության նախկին սեփականատիրոջը վճարովի ուղևորափոխադրումների հետ կապված խնդիրները լուծելու հարցում, եթե վերջինս ազգային ժողովի ընտրություններում աջակցի Հայաստանի Հանրապետական կուսակցությանը։ Քնչական կոմիտեի հաղորդագրության մեջ այնուհետև մանրամասներ է ներկայացվում, թե ինչպես է Վլադիմիր Գասպարյանը խոստացել King Deluxe-ի սեփականատիրոջը, որ գիտեք, ոստիկանության աշխատակիցները կօգնեն ձեզ ձեր բիզնեսում, փոխարենը այսպես խնդիրներ կստեղծեն Գագիկ Ծառուկյան բարեգործական հիմնադրամի այդ ավտոբուսների համար, եթե դու օգնես հանրապետականներին, որպեսզի նրանք ձայներ հավաքեն։ Եվ այժմ փաստորեն քրեական գործ է հարուցված պաշտոնական դիրքը չարաշահելու այսպես հոդվածով։ Ինչ կարող եք ասել այս կապակցությամբ, խնդրեմ, պարոն Սարգսյան։ Իսկ ես սկսեմ։ Այո, եթե դեմ չեք։ Ճիշտ ասած, զարմանալու ոչինչ չկա, որ ասենք մեխանիզմի առումով, որովհետև ես այս պահին հիշեցի նախագահի վերահսկողության ծառայության պետքար Հովիկ Հովսեփյան, որը շատ ուշագրավ մի խոստովանություն էր արել իր հարցազրույցներից մեկում, տասնապետներ, հարյուրապետներ, հազարապետներ, այսինքն այդ բուրգաձև, ուրեմն կազմակերպված այդ ձայն բերելու կամ ըստ էության նաև ճնշման մեխանիզմ, որով վարչական ռեսուրսները և պաշտոնական դիրքը մարդիկ օգտագործել էին մի կուսակցության օգտին։ Սա ուղղակի մի փաստ է ընդամենը, որ հնարավոր է եղել ապացուցել։ Եթե մի հրաշքով կամ մի ինչ-որ տարբերակով, ես ձեզ վստահեցնում եմ, հնարավոր լինել վերարտադրել, թե այդ ընդհանրապես ընտրությունների ժամանակ կամ նախօթաց ժամանակահատվածում ամենաբարձր մակարդակով ինչ խոսակցություններ, ինչ հրահանգներ են տրվել իրենց ենթակա տասնապետներին, հանձինս նախարարների կամ հարյուրապետների, հանձինս մարզպետների, չգիտեմ, գյուղապետների, հանձինս հազարապետների եւ այլն, կամ թաղային կամ քրեական հեղինակություններ, ես ձեզ վստահեցնում եմ շատ ավելի հրեշավոր պատկեր դուք կտեսնեք, որովհետև այդ դուք կարծում եք դա այսպես համակարգված պետական ողջ ապարատը լցված էր օրինակ հանրապետականների օգտին։ Դե դա վերաբերյալ կա ուղղակի մի քանի կարևոր փաստ։ Նախ առաջին վերաշքի տեսածը, այն ինչ որ մենք տեսնում ենք, որ ընտրությունների ժամանակ ամբողջ ընտրազանգվածը ուրեմն հեղեղվում էր և մարդիկ պրեսինգի տակ, հա, ճնշման տակ էին գտնում, և գիտենք ովքեր էին գործում վերջնահաշվով, այդ գործող անձանց էինք տեսնում։ Ես ձեզ կարող եմ վստահեցնել, որ քրեական աշխարհի ներկայացուցիչները, կրիմինալը, դա գոնե պաշտոնատար անձը, հա, որ դա իր հերթին, բայց քրեական աշխարհի հեղինակությունը, թե ոնց են աշխատել, դա այլ մեկ առանձին պատմություն է, հա, և թե ժամանակը և ռեսուրսները հերիքին այդ ուղղությամբ աշխատանք կատարելու։ Ուզում եմ ասեմ, դա ընդամենը մի էպիզոդ, շատ փոքր էպիզոդ է։ Պարոն Բարսեղյան, դուք ինչ եք կարծում, նման հարցերը ոստիկանապետը կարող էր այսպես ինքնուրույն որոշել, թե կարծում եք ավելի բարձր
մակարդակից եկած հրահանգեր եւ ինքը գիտեր որ իրեն այս նման հա քայլերը համար ոչինչ ասած չի սպառում եւ հետեւաբար հանգիստ գործում էր Շնորհակալություն ես տարակուս չունեմ որ համակարգը եղել է իսկապես բրգաձև կառավարվող Բաղրամյան 26-ից Իսկ կարծում եք Սերժ Սարգսյանը անձամբ այսպես անձամբ գուցե ինքը չի տվել այդ հրամանները բայց իր կաբինետից այսինքն իր թիմից իր խմբից կամ այդ հրոսակա խմբից է եղել այդ հրահանգավորումը եւ սա եզակի դեպք չէ եւ դա եղել է պարբերաբար իշխանության վերարտադրման ամենաեժան եղանակը եղել է բրգաձև վարչահրամայական քրեական նույնիսկ իրավապահ համակարգի ներգրավմամբ հիմա կոնկրետ այս մի բացահայտումը վերաբերվում է այդ ճակերտավոր հերոսին որը երևի թե այդ պահին դեռ իմացած չի եղել որ սա փոքր երկիր է այդ դեպքից 3 տարի հետո բացականչեց որ սա փոքր երկիր է սթափվեք գժուկներ եւ այլն հիմա ժամանակն է որ հատուցումը տեղի ունենա եւ այդ հատուցումը տեղի ունենալու է մարդիկ ովքեր ունեցել են շատ վատ կրթություն եւ դաստիարակություն չեն իմացել այդ մասին որ ամեն ինչ իր գինն ունի ինձ դուր է գալիս այն հետևողականությունը որով քննչական մարմինները թեպետ ունեցած իրենց ցածր մասնագիտական որակին մեր ցանկալի ցածր կարողանում են հետաքննել եւ կարծում են որ այս հետևողականությունը պահպանվելու է եւ այս շարանները բացվելու են ինչպես դեպի ներքև այնպես էլ դեպի վերև որտեւ ոչ ոք չի ուզում ուրիշի փոխարեն պատասխանատվություն կրել պիտի սկսեն բացատրություններ տալ մեղակալ եւ այլն սակայն այդ միտումները հաշվի առնելով ես ենթադրում եմ որ մեղատրյալների կասկածյալների քանակը հետսետ է աճելու է իրենց մերձավոր շրջապատը հետսետ է սկսելու է անհանգստանալ գուցե կփորձեն ինչ-ինչ համախմբումների կամ գրաբարով ասած կոնսոլիդացիայի քայլերի դիմել ընդվզել խափաներ ինչ որ process-ներ, վնասներ տալ հետաքննիչներին։ Իսկ կարծում եք, երբ որ օրինակ Վլադիմիր Գասպարյանին հարցակննեն, նա կասի, գիտեք, ես դա ինքնուրույն չեմ նախաձեռնել եւ ամեն ինչ հնարավոր է, որովհետեւ մենք տեսել ենք կուրքերի անկումներ եւ կործանումներ, տեսել ենք անակնկալ շատ-շատ բաներ եւ չեմ էլ բացառում, որ իսկապես կսկսեն պատմել եւ բացատրել։ Եթե ոչ ինքը, ապա անպայման կգտնվեն մարդիկ, որոնք չեն ամենաուրիշների փոխարեն ստանձնել այդ պատասխանատվությունը։ Այս մի դեպքում ոչ միայն խոսքը ընտրակեղ ծարարության մասին է, այլև պաշտոնեական դիրքը չարաշահելու եւ բազմաթիվ ուրիշ հոդվածներ կարելի է կցագրել հեշտությամբ։ Ասածս այն էր մտքիս ավարտ այն էր, որ շատ հնարավոր է, որ փորձեն սաբոտաժի խափանման եւ նույնիսկ ահաբեկման որոշ գործողություններ կատարել հետաքննիչների կամ տվյալական հաստատությունների նկատմամբ այն ժամանակ երբ կհասկանան որ ուղղակի ոչ ոք չի ներվելու եւ ոչ ոք չի խուսափելու հատուցումից սրան պիտի իրավապահ համակարգը պատրաստ լինի սա համարեք որպես ահազանգ Պարոնակ, վերադառնանք Գյումրիում տեղի ունեցածին, ինչ է հայտնի այս պահի դրությամբ դեկտեմբերի 2-ի վաղ առավոտյան 57-ամյա Կինը մեկնում է աշխատանքի, ռուսաստանցի զինծառայողը հարցակում է նրա վրա, դաժանցեցի է ենթարկվում, Ջուլիետա Ղուկասյանը հիվանդանոցում մահանում է, դեպքից 8 օր անց միայն ռուսաստանցի զինծառայողը ձերբակալվում է, այնուհետև կալանավորվում է եւ այժմ նա գտնվում է ռուսական ռազմաբազայի տարածքում։ Պարոն Սակունց, առաջին հարցը, մարմինները չեն հրապարակում նրա այսպես ամբողջ ողջական անազգանը։ Ինչ կարող է այս հանգամանքը նշանակել։ Նախ Ռուսաստանի Դաշնության իրավապահ մարմինները որևէ գործ չունեն դրա հետ կապված, որովհետև ցանցագործությամբ այդ ցանցագործության քննությամբ կարող է եւ իրավասու է զբաղվել միայն Հայաստանի Հանրապետության քննչական մարմինը։ Այն որ դուք ասեցիք ձերբակալվել է չեմ 8 օր հետո, ես ճիշտ ասած դեկտեմբերի 10-ին։ Դեկտեմբերի 10-ին 8 օր հետո, քանի դեռ մենք չունենք քրեական գործի հետ կապված նյութերին դժվար է ինձ համար ասել դա դեկտեմբերի 10-ին թե 3-ին թե 4-ին, հա? Վերջինաշով օրը պետք է իմանանք փաստաթղթերին ծանոթանալուց հետո, որի վերաբերյալ իդե միջնորդությունը արդեն ներկայացված է քննչական մարմնին։ Առավել այստեղ կարևոր է որ թե ինչպես է հայտնվել զինծառայողը, որը հանցագործություն է կատարել ռուսական բազայի տարածքից դուրս եւ Հայաստանի Հանրապետության քաղաքացու նկատմամբ ռուսական բազայի հսկողությանը ինչպես է ռուսական բազայի տարածքում հայտնվել ինչու եմ ասում որովհետեւ
Կովկասկի ուզել ես այդ վերջի իմ տեղեկությունը ստացել եմ այդտեղից եւ իմացել եմ, որ ռուս զինծառայողի պաշտպանություն իրականացնում է նարինեն ռշտունին եւ նրա խոսքերն են ամենայն հավանականությամբ հուկատան, որ մեր ուրեմն Հայաստանի Հանրապետության իրավապահում արմինե ձերբակալեն եւ հանձնել են ռուսական դաշնության ռուսական բազային։ Այս այստեղ բավական մտահոգի չէ ինձ հենց այս փաստն է հանդիսանում, այսինքն ձերբակալության հանգամանքները եւ ռուսական բազայում հայտնվելու հանգամանքները, որովհետեւ անհասկանալի է, եթե չասեմ ընդհանրապես անհիմն է, ծանր հանցագործության մեջ մեղադրվող անձին հանձնել հերթական անգամ ռուսական բազայի ուրեմն հրամանատարության ներքո եւ այդ պայմաններում իրականացնել քնչական գործողություններ։ Սա եւ առավել զարմանալի է։ Ես կարող եմ ասել, որ նույնիսկ անտրամաբանական է, որ Հայաստանի Հանրապետության իրավապահ մարմինները, հանձինս ոստիկանության, հանձինս քնչական կոմիտեի եւ հանձինս գլխավոր դատախազության որևէ պարզաբանում, չնայած մի քանի օր շարունակ արդեն այս հարցերը հնչեցվում են, հարկ չեն համարում ներկայացնել հանրությանը։ Ինչպես են հայտնաբերել, ինչպես են ձերբակալել եւ ինչպես է ուրեմն հայտնվել ռուսական բազայի տարածքում։ Ես ասեմ, որ մենք այսօր ողջ օրվա ընթացքում դիմեցինք գլխավոր դատախազություն, այս եւ մի շարք այլ հարցերի հետ կապված պարզաբանումներ ստանալու նպատակով, այնտեղից օրվա ընթացքում մեզ այդպես էլ չպատասխանեցին, ճիշտ է, խոստացան մեր հարցերին արձագանքել ավելի ուշ։ Պարոն Վարսեղյան, դուք ինչ եք կարծում, այ պարոն Սակունցը նշեց այս հանգամանքը, որ ձերբակալվել է, այնուհետև փոխանցվել է ռուսական ռազմաբազա, այսօր հայտնի չէ այդ զինվորականի անուն ազգանունը, այս ամեն ինչ է նշանակում։ Ամենից առաջ ուզում եմ ասել, որ այդ զինվորականը առայժմ մեղադրյալ է, եւ այն ինչ հնչեց քիչ առաջ այնքան էլ այնպես չէ, թե ինքն է հանցագործը, որտեղ քննությունը դատարանը պիտի ցույց տա, սա որպես թեթև լրացում։ Իհարկե զորամասի տարածքը նույնպես Հայաստանի Հանրապետության տարածք է, այլ խոսքով, եթե անգամ հանցագործությունը տեղի ունեցած լիներ զորամասի տարածքում, մեր քաղաքացու նկատմամբ այնուամենայնիվ էլի պետք է հանձնվեր Հայաստանի Հանրապետության քննչական մարմիններին, սա իմ համոզմունքն է ելնելով այդ պայմանագրից եւ մեր երկրի օրենսդրությունից։ Մոտավորապես նույն տրամաբանությամբ, եթե հայկական զորամասում ինչ որ սպանություն լինի կամ հայկական զորամասից մեկը լինի մեղադրյալ, ուրեմն այդ մարդուն պետք է պահեն այդ զորամասի ներսում, տրամաբանությունը որն է։ Համեմատելով 4 տարի առաջ տեղի ունեցած դեպքերի հետ, կարող եմ ասել, որ այս ոլորտում ոչինչ չի փոխվել, Հայաստանի ինքնիշխանությունը լկտիորեն ոտնահարված է հերթական անգամ, Հայաստանի իրավապահ մարմինները ողորմելի վիճակում են, մեղմ ասած, չեմ ուզում ավելի կոշտ արտահայտություններ կիրառել, բայց թող համարեմ, որ կիրառեցի ես այդ կոշտ արտահայտությունները։ Շատ եմ ուզում, որ այդ իրավապահների ընտանիքները ապրեն այդ զորամասերի կողքին, անմիջապես հարևանությամբ, իրենց մերձավորները թուրսուներ սանեն, իրենց, հասկանում եք, այս ամբողջը, եթե ծանր նախադեպերի դուք Գյումրի ավականու անդամ եք, որ նշում եք, շատ կցանկանան, որպեսի այդ մարտիկը որ հասկանան ի վերջո, թե դա ինչ ռիսկ է կատարվում, մի փոքր նկարագրեք։ Դա ռիսկ է, անընդհատ ռիսկ է, որը կախված է գյումրեցիների գլխին եւ ոչ միայն գյումրեցիների գլխին, որովհետեւ Գյումրիում, երբ ասում են օրինակի համար հիմա զորա բազայում է, բազա ասածը Գյումրիում առնվազն 5 զորակայան է, տարբեր զորամասեր են, իսկ Հայաստանում բազմաթիվ ուրիշ զորամասեր էլ կան, որտեղ ծառայում են 102-րդ ռազմապազայի զինծառայողները։ Այս ռիսկը միայն գյումրեցիներին չէ, այլև ամբողջ Հայաստանի Հանրապետությունում ապրող բնակչությանը, որտեղ չեք իմանա, թե որ պահին ինչեր կանեն։ Անցած տարիների դեպքերի շարանը եւ տեսակները քրեական հանցագործությունների ոտնձգությունների թույլ է տալիս աներևակայելի ենթադրություններ անել եւ կանխատեսումներ անել, թե ինչեր դեռ կարող են տեղի ունենալ այս զորամասի եւ Հայաստանի Հանրության կամ Հայաստանի Հանրապետության հարաբերությունների ոչ պատշաճ կարգավորված լինելու պատճառով։ Դուք ձեր Facebook-յան էջում միջադեպից մի քանի օր անց գրառում կատարեցիք եւ այսպես ներկայացրեցիք 98 թվականից ի վեր տեղի ունեցածը, մենք դրան դեռ կանրադառնանք։ Պարոն Սակունց, ինչպես ասացի, դուք դուժողի, հա, մահացածի, սպանվածի իրավահաջորդի ներկայացուցիչն եք։
նաև ակտիվորեն ներգրաված էիք գրեթե, հա, 4 տարի առաջ Պերմյակովի գործի հետ կապված, այդ միջադեպի հետ կապված, եթե փորձենք համեմատել 4 տարի առաջ եւ հիմա ինչպես էին գործում Հայաստանի իրավապահ մարմինները, պարոն Բարսեղյան իր գնահատականը հնչեցրեց, դուք ինչ կարող եք ասել? Իրապես եւ ցավոք սրտի վարկագծում որևիցե փոփոխություն չկա, որտեղ եթե հիշում եք Ավետիսյանների ընտանիքի ամբողջ ընտանիքի սպանության հետ կապված վերստին գլխավոր դատախազությունը եւ իրավապահ մարմինները բացարձակապես լրություն էին պահպանում եւ միայն ողոքի ցույցերի ճնշման տակ ստիպված էր գլխավոր դատախազը այցելել Գյումրի եւ հրապարակավ ինչ որ խոստումներ տալ, որը հետո տեսանք, որ դա խաբություն է, որտեղ այդպես էլ չիմացանք, թե ընդհանրապես գրություն ուղարկվեց, պահանջներ ներկայացվեց, թե ոչ, կամ ինչ պատասխան ստացվեց։ Գլխավոր դատախազը, հիշում եք, հազարներողություն մինչև այդ ցույցերը, դատախազը սկսեց հղումներ կատարելով Ռուսաստանի Տաշնության Սահմանադրության վրա պաշտպանել Կասկածյալին։ Դրանից հետո նոր փողոքի ցույցերը սկսվեց։ Եվ բայց քրեական գործինյութերով շատ ակնհայտ երևաց, որ Պերմյակովին հայտնաբերելուց հետո, իբր սահմանը հատելուց հետո, նա գտնվել է Հայաստանի իրավապահ մարմինների հսկողության ներքո։ Այսինքն, այն, որ Պերմյակովին ռուսական բազայի, ուրեմն, հսկողության հանձնման, եթե չեմ սխալում, սահմանամերձ գոտում էին հայտնաբերել եւ քրեական հատել սահմանի վրա, սահմանի հատվելու փորձի ժամանակ, չէ, խնդիրն է կարելի որ Հայաստանի Հանրապետության իրավապահ մարմինների հսկողության տակ գտնվել է ինքը։ Եվ կարող է նելային ռուսական։ Այո, եւ կարծում եք նույնը հիմա է տեղի ունեցել։ Ես տեսեք, ուղղակի մի փոքր նշեմ, որ մենք հիմա գործի նյութերին առնվազն այնքան մասով, որ իրանք ունենք ծանոթանալու, դեռևս չենք ծանոթացել։ Ընդհանրապես ներկայացվել է միջնորդություն ծանոթանալու համար Կալանքի վերաբերյալ որոշումը դատարանի, որտեղ դատարանը կայացել է որոշում եւ այնտեղ պետք է հստակ նշվի, թե որտեղ, երբ են ձերբակալել, ինչքան ժամ որտեղ է պահվել այդ անձը, հա, եւ հետո Կալանքի վերաբերյալ այդ հիմնավորվածությունը եւ այլն, այսինքն սա մեկ, որը մենք ասում ենք տեղյակ չենք։ Եվ ի դեպ ասենք միջնորդել ենք նաեւ մի շարք այլ փորձակնություններ, որոնք նշանակված են այդ փորձակնության առաջադրված հարցերին ծանոթանալու, որտեղ առնվազն պետք է, ուրեմն, դուժողի եւ իրավահաջորդին եւ իրավահաջորդին ներկայացնեն, ցանոթացնեն նշանակված փորձակնության շրջանակում առաջադրված հարցերին, որպեսզի մենք կարողանանք լրացում կատարենք։ Ես նույնիսկ սա իրավական ընթացակարգի մասին ասում եմ, բայց վերաբերմունքի մասով բացարձակապես նույն պատճառը ի՞նչն է, պարոն Սակուց։ Ինչ է պարզա, որովհետեւ իրավապահ մարմինները Հայաստանի Հանրապետության, չգիտեմ, իրենք շատ զսպված են, կարող եմ ասել, կամ շատ ամոթխած են բաղում ռուսական, դու կարծում ես ռուսական կողմը նման ազդեցություն ունի Հայաստանյան իրավապահման վրա, չունի, եւ այս առումով իհարկե ես ակնկալում եմ նաեւ Հայաստանի Հանրապետության իշխանության, հա, քաղաքական իշխանության հստակ որևիցե ազդակ, կարծում եք այստեղ քաղաքական հրահանգ կա, որ ես ուղղակի օգտվելու առիթից ասեմ, այն որ մի քանի օր առաջ Ազգային Անվտանգության Ծառայության պետը այսպիսի մի որոշ գնահատականներ տվեց, որ պետք չի շահարկել սպանություն կատարող ազգություն չունի, եւ այո, ով ասի որ շահարկում ենք, խոսքը վերաբերում է Ռուսաստանի Դաշնության հանձին ռուսական բազայի զինծ ծառայողի, կապ չունի, դա մենք չենք ասում դա ազգությամբ ով է, կարող է լինել Ռուսաստանի Դաշնության որևէ էթնիկ խմբի կամ ազգության պատկանող ներկայացուցիչ, բայց նա հանդիսանում է պետության ներկայացուցիչ, նրա կողմից Հայաստանի Հանրապետության քաղաքացու նկատմամբ կատարած լկտի այդ հանցագործության համար, որտեղ առավոտը հարցակվել իր աշխատանքը կատարող տարեցկնոջ վրա ու այնպիսի բռնության ենթարկել, որի հետևանքով նա մահանում է, ի դեպ շտաբ օգնության մեքենայի մեջ արդեն նա մահանում, ոչ թե հիվանդանոցում, նախնական այսպիսի նաև տեղեկություն կա, եւ այդ առումով իհարկե քրեական գործը, որը հարուցվել է 112 հոդվածի 2-րդ մասի 14-րդ կետով, կան այնտեղ նաև 4-րդ ուրեմն կետը, որը վերաբերում է առանձնակի դաժանությամբ, որտեղ դատաբժշկական, չնայած հիմա արդեն պետք է նման լրացվել, հա, մեղադրանքը, սա իհարկե չէր կարող, դա ազգության տեսակետից չի սա, միայն պետության պատասխանատվությունն է այն պետության քաղաքացիների նկատմամբ, եւ ոչ միայն քաղաքացիների, իշխանության նկատմամբ, որի տարածքում իր ռազմական բազան գտնվում է։
Այսինքն ազգության մասին չէ։ Եվ այստեղ միանշանակ է նաև քաղաքական պատասխանության մասին, ինչի համար։ Որտեղ պարոն Բարսեղյանը դուք նշեցիք, որ այդ հերթ ռուսական բազայի զինծառայողների կողմից Հայաստանի Հանրապետության քաղաքացիների նկատմամբ շահունակական հանցագործությունների համար ես մինչև հիմա չեմ տեսել, եթե կուզենա փաստ, թող որևիցե մեկը ներկասնի, որ ռուսական բազայի հրամանատարությունը որևիցե պատասխանատվություն կրած լինի, որտեղ այդ բազայում զինվորական ծառայության կազմակերպման, բազայում զինվորական ծառայողների համալերման, զինվորական կարգապահության ինքնապահպանման, հրահանգավորման, թե ինչպես ձեզ պահել, այդ ամեն ինչը բազայի հրամանատարությունն է պատասխանատու։ Ես ասեմ, պարոնակ, որ մենք փորձեցինք մի քանի օր շարունակ նաև հրավիրել ռուսական ռազմականի ներկայացուցիչներին, բայց ռազմականի մամուլի պատասխանատու Անդրեյ Դոբրոմիսլովը ուղղակի օրը շարունակ հեռախոսազանգերին այդպես էլ չպատասխանեց։ Փոխարենը այսօր այս թեմային անդրադարձել է Հայաստանում Ռուսաստանի դեսպան Սերգեյ Կապիրկինը, ով ասաց, թե հայաստանցի, ես այսպես փորձեմ ընդհանրական ձևով ներկայացնել, ասաց, որ հայաստանցի և ռուսաստանցի իրավապահ մարմինները ակտիվ աշխատում են այս հարցի առնչությամբ և կոչ արեց չքաղաքականացնել հարցը։ Լսենք, թե այսօր ինչ ասաց Ռուսաստանի դեսպանը։ Я считаю себя не вправе комментировать детали вот того дела, которое сейчас вот дело Гюмри. Это вопрос следствия. Вопрос взаимодействия между следствием и военной базой. По моим данным, это взаимодействие осуществляется очень тесно. Осуществляется оно на основе армянского законодательства и на основе тех договорно-правовых документов, которые регулируют функционирование базы на армянской территории. Что касается посольства, то я бы хотел акцентировать один момент. И мы этот момент уже акцентировали неоднократно, вот когда дело развивалось, по ходу развития дела. Мы исходим из того, что нельзя политизировать этот вопрос. Преступление, естественно, это страшное преступление. Я, кстати, хочу выразить еще раз самое глубокое искреннее сочувствие и родным, близким, вот женщина, которая погибла. Разумеется, это преступление должно быть расследовано, и виновный должен понести наказание. Но то, что, на наш взгляд, недопустимо, это политизировать это дело. Думаю, что политизация не будет способствовать ни объективности, ни эффективности следствия. Давайте не будем ему мешать. Ռուսաստանի դեսպանը ասաց, ակտիվ համագործակցում են հայաստանցի եւ ռուսաստանցի իրավապահ մարմինները, ասաց, որ եկեք չքաղաքականացնենք։ Հիշում ենք, միջադեպի հաջորդ օրը Ռուսաստանի դեսպանությունը հայտարարություն էր տարածել, եթե չեմ սխալվում, այդտեղ այսպես մնդում կար, որ ռուս զինծառայողները որևէ այո առնչություն չունեն, այնուհետև երբ որ պարզվեց, որ մեղադրյալը այնուամենայնիվ ռուսաստանցի զինծառայող է, մեկ ուրիշ հայտարարություն տարածեցին եւ շեշտը դրեցին այն կետի վրա, որ դարձյալ եկեք չքաղաքականացնենք այս ամեն ինչ, որ տեղի ունեցել։ Ինչ կարող եք ասել, Ռուսաստանի պաշտոնական ներկայացուցիչը դեսպանը խոսեց եւ նման հայտարարություններ է անում։ Մեզ համար շատ ամոթալի է, որ մենք այս գործի մասին տեղեկություններ ստանում ենք օտար երկրի պաշտոնյայից, դեսպանից։ Ինչն է խանգարել Հայաստանի իրավապահներին, որոնց հետ այդպես ինչպես նշվեց սերտորեն աշխատում են Հայաստանի Հանրությանը պատշաճ տեղեկություններ տան, հասկանալի այնպիսի տեղեկություններ, որոնք չեն վնասի քննության գաղտնիքին։ Սա մեկ։ Այս ամբողջ խոսակցությունը դեժավյուի տպավորություն է թողնում, որովհետև 4 տարի առաջ ավելի մեծ ծավալով այս բոլոր խնդիրների մասին խոսվել է, զոհերն են այլ եղել, մեղադրյալներն են այլ եղել, որոշ դերակատարներ ուրիշ մարդիկ են։ Ընդհանուր առմամբ կարող եմ ասել, որ որևէ բան չի փոխվել։ Եվ հաջորդը, որ կուզեի մատնանշել, ես տեսնելով նախորդ բոլոր հանցագործությունների ոչ պատշաճ քննությունը եւ անպատասխանատու վարկը, ինչպես հայաստանյան, այնպես էլ ռուսական կողմի պաշտոնյաների, իրավունք ունեմ կասկածելու, որ այս քննությունը պատշաճ է ընթանում, առավել եւս երբ
մեղադրյալը գտնվում է օտար երկրի ռազմաբազայում։ Իսկ դուք կարծում եք այն հանգամանքը, որ նա Ռուսաստանի ռազմաբազայում է, խոչընդոտ կհանդիսանա, որպեսզի հայաստանցի իրավապահները պատշաճ քննություն իրականացնեն։ Անգամ 5 րոպե այնտեղ գտնվելը իմ մոտ կասկածներ է հարուցում, ինչու, որովհետև օտար երկրի քաղաքացին իր երկրի քաղաքացիների առավելևս հրամանատարների հետ կարող է հանցավոր համաձայնությունների գալ այս ամբողջ ընթացքում։ Ճիշտ է, ինչքան հասկանում ենք հայաստանյան կողմի քննիչները ինչ-ինչ գործողություններ են կատարում հավանաբար այդ մեղադրյալի հետ, բայց նրանք անընդհատ այդ մարդու կողքին չեն։ Եվ այդ մարդը շարունակ գտնվելով իր երկրի ռազմապազայում, իր զինվորական ընկերների հարևանությամբ շփվում է նրանց հետ, ինչ որ մի մեխանիզմ, մենք տեղյակ չենք։ Ոչ ոք տեղյակ չէ եւ չի կարող երաշխավորված ասել, որ այնտեղ պատշաճ մեկուսացում է տեղի ունենում կալանքի տակ գտնվող այդ մարդու։ Եվ այդ անպատշաճ մեկուսացման հետևանքով ինչեր կարող են լինել, ինչ-ինչ համաձայնություններ, խոսքները մեկ անել, ինչ որ բաներ պայմանավորվել, հանցավոր համաձայնությունների կալ, սա շատ հնարավոր է։ Այլ կլիներ իրադրությունը, իդեալական չէր լինի իհարկե, եթե այդ մեղադրյալը պահվեր Հայաստանի մեկուսարանում, ձերբակալվածների պահման վայրում։ Այս իմաստով կարող եմ արդեն այս գլխից ասել, որ որևէ հավատ չեմ ընծայում այս քննությանը, որը իրականացնում են, ինչպես նշեց դեսպանը, սերտ համագործակցությամբ, այսպես ասած։ Հասակումս, դուք ինչ կարող եք ասել։ Նախ առաջերտին այս դեսպանը շատ լկտի է իր անպահում, որտեղ նույնիսկ հարկ չի համարում իր ներողություն խնդրի իր նախորդ հաղորդագրության համար, որում ուղղակի հենց ինքն էր քաղաքականացնում, առանց իմանալու նախնական տվյալները, հերքելով իրանց պատասխանատվությունը։ Սա մեկ։ Երկրորդը այնքան ցինիկ է, որ այս անգամ իր սեփական պատասխանատվությունը վերեստին չի ճանաչում եւ չի ասում, որ ռուսական կողմը հանձին ռուսական բազայի զինծառայու եւ հրամանատարության ուղղակի պատասխանատվություն է գրում Հայաստանի Հանրապետության քաղաքացու, ինչպես ինքն է ասում, զոհման համար, ինքը օգտագործում է պագիպ տերմինը։ Եվ դա շատ ճիշտ է, ենթագիտակցորին օգտագործում է հենց այդ բառը։ Եվ հաջորդը, ի՞նչ գործ ունի Ռուսաստանի Դաշնության իրավապահ մարմինը այս գործում։ Եթե ինքը նույնիսկ հղում է կատարում հայ-ռուսական պայմանագրին, ապա հստակ եւ նշվեց, այդ հանցագործությամբ զբաղվելու իրավասությունը ունի միմիայն Հայաստանի Հանրապետության իրավապահ մարմինը հանձինս քննչական կոմիտեի։ Ձեզ համար նորություն էր, որ պարզեցիք, որ ռուս իրավապահաներն են ներգրավված։ Սա ես առաջ, ես իհարկե չէի հասել, ասեմ, որտեվ այսօրվա զբաղված էի, բայց որ դեսպանը ասում է ինչով եք համագործակցում, ի՞նչ համագործակցության մասին է խոսքը, այդ անձը հանցագործություն չի կատարել Ռուսաստանի Դաշնության բազայի, ռուսական բազայի տարածքում, որտեղ ինչ-որ գործողություններ կա, որոնք պետք է օրինակի համար, հա, կատարի ռուսական կողմի տարածքում։ Չնայած նույնիսկ եթե այդպես էլ լինի, այնուամենայնիվ ինքը տեղանելիք չունի։ Պերմյակովի դատա, ուրեմն Ավետիսյանների ընտանիքի սպանդի ժամանակ ռուսական կողմը ապօրինի քրեական գործ արուցեց սպանության գործով, եւ այդ հատորները անհիմն միացրեցին հայկական կողմի քննչական մարմին, հա։ Իդեպ ես ասեմ, որ խայտարակ էր։ Հասկանալի է այն ժամանակ այդ մեխանիզմը, հա, չնայած մեր բոլոր պնդումներին, բայց հիմա նման նույնիսկ խնդիր չկա, որտեղ Պերմյակովը զենքը ձեռքին, հա, թողել էր իր մարտական հերթապահության դիրքը եւ խախտել էր Ռուսաստանի Դաշնության օրինզրությունը, հա, զինվորական ծառայության։ Բայց տվյալ դեպքում ընդհանրապես նման խնդիր չկա։ Դու կարծում ես այս դեպքը, որ օրինակ ռուսաստանցի իրավապահները նույնպես ներգրաված են գործի քննության։ Չէ, ես հղում եմ կատարում դեսպանի այն հայտարարության, որ համագործակցում է։ Կարծում ես սա ոտնարում է Հայաստանի ինքնիշխանությունը։ Ուրեմն, չէ, ես ասա, սա հանդիսանում է Հայաստանի Հանրապետության օրենսդրության կոպիտ խախտում։ Երկրորդ կոպիտ խախտումը Հայաստանի Հանրապետության դատարանի կողմից անձի նկատմամբ կալանքը որպես խափանման միջոց ընտրելուց հետո կալանքը պետք է գրի Հայաստանի Հանրապետության քրեակատողական հիմնարկում։ Այնինչ Ռուսաստանի Դաշնության ռազմական բազան Հայաստանի Հանրապետության քրեակատողական հիմնարկը չէ։ Պարոն Բարսեղյան,
Ինչպես ասացի, միջադեպից օրեր անց դուք Facebook-ում գրառում կատարեցիք, հիշեցրեցիք, հա, 98 թվականի Գյումրիի շուկայում այդ հայտնի դեպքը, երբ որ ռուս զինծառայողի կրակոցից 2 հոգի սպանվեցին, 14 հոգի ծանր վիրավորվեցին, այնուհետև 13 թվականի այդ վարժարան մայո, երբ որ երեխաները վնասվեցին, Պերմիա Ավետիսյանների, հա, ընտանիքի դաժան սպանությունը եւ այս դեպքը, դուք շարունակաբար հարց էիք բարձրացնում եւ հարց եք բարձրացնում, որ գիտեք, ռուսական ռազմաբազայի նկատմամբ վերահսկողությունը, ռուսական ռազմաբազային վերահսկողությունը, որպեսզի զինվորականները, հա, չփախտեն ռազմաբազայից դուրս, նման հանցագործություններ տեղի չունենան, պետք է ուժեղացվի, պետք է վերահսկողությունը ուժեղացվի, փոփոխություններ նկատում եք այդ հարցում, տեսնում եք որևէ փոփոխություն, որ օրինակ Հայաստանն ու Ռուսաստանը կարողացել են պայմանավորվել եւ հիմա իրավիճակը շահեկանորեն տարբերվում է հրապարակային աղբյուրներից եւ իմ տեսած, լսած բաներից որևէ հատկանշական փոփոխություն մեջ բերել չեմ կարող, բացառությամբ 1-2 դրվագի, մեկը որ շարունակ տեղի ունենում այս օրինակ դեպքերից հետո, դրանք միայն սպանության դեպքերն էին, իհարկե բազմաթիվ ուրիշ դեպքեր են եղել։ Ես դա կոչում եմ գյալաջիների տեխնոլոգիա, երբ քաղաքապետը հրավիրում է զորամասի հրամանատարին կամ մարզպետն է հրավիրում զորամասի հրամանատարին կամ նախարարներ են հանդիպում, իրար հետ զրուցում են, փոխադարձ իրալիրություններ խոստանում են, որ այլևս լավ կլինի։ Սա մենք լսել ենք 2 տասնամյակ շարունակ, հետո նման խոսակցություններ գյալաջիներ կներեք էլ ես բարի համար ուրիշ բան չի դիմել։ Նույնը հիմա է տեղի ունեցել, Գյումրիի քաղաքապետը հրավիրել է իր մոտ զորամասի հրամանատարին։ Այս դեպքի հետ կապված տեղեկություն չունեմ, որ հրավիրած լինի, չունեմ տեղեկություն, գուցե եւ եղել է նման խոսակցություն։ Երկրորդը, որ նկատել ենք, այն տեխնիկական փոփոխությունն է, որ կա ռուսական բազայի մասով 1 տարի առաջ, կարծեմ թե այս տարի էր, բերեցին ռազմական ոստիկանություն, ռուսական ռազմական ոստիկանություն, որը պիտի սկսեց հերթապահել դրսում, ինչ որ պարիսպների մոտ գնալ կալ, ես ենք նկատել։ Ուրիշ տեխնիկական անվտանգության մակարդակի բարձրացման միջոցառումներ չենք նկատել, բայց պարզվում է, որ դա անբավարար է փաստորեն նման, մանավանդ լուր կար, որ այս զինծառայողը ոչ թե ժամկետային զինծառայող է, այլ պայմանագրային, եւ այդ օրը չեմ հիշում ով էր ասողը, ցոլակյաններս երևույթին կամ ուրիշ մարդեր, ասաց, որ այդ օրը ինքը ծառայության չի եղել, ազատ է եղել, իսկ Գյումրիում դրությունը այսպիսին է, զորամասերում են ժամկետային զինծառայողները, զորամասերում են աշխատաժամին պայմանագրային զինծառայողները, որոնց մեծ մասը սպաներ են եւ իրավունք ունեն քաղաքում բնակվել եւ բնակվում են իրենց ընտանիքների հետ, խառը, ոչ թե փակ կոտում, այլ խառը հայ բնակության հետ, նրանք ազատ տեղաշարժի իրավունք ունեն առանց որևէ մի հատուկ թույլտվության։ Հիմա Պերմյակովի դեպքում, իդեպ շեշտում եմ ես միշտ, որ այդ գործը ես բացահայտված չեմ համարում, որովհետև մոտիվը, այո, Ավետիսյանների սպանության գործը պատշաճ չի քննված եւ չի բացահայտված մի շարք պատճառներով, այդ թվում նաեւ փորձարարությունների եւ փորձակնությունների չանելը կամ թերի անելը, նաեւ մոտիվը չի բացահայտված, ուրեմն այդ գործը կիսատ-պռատ է, թխած է մի խոսքով։ Այն դեպքում ժամկետային զինծառայողի մասին էր խոսքը, որը ասվեց, պնդվեց, որ տասալիք է, զենքով բանով թռել պարսպից գնացել է։ Այս մի դեպքում, եթե իսկապես կհաստատվի, որ դա եղել է պայմանագրային զինծառայող, եւ իսկապես դրսում լինելու իրավունք է ունեցել զորամասից փախուստի, տասալկության հանգամանքներ չկան սրա մեջ, առավել եւս այդ գործը ամբողջությամբ Հայաստանի իշխանությունների հսկողության տակ պիտի լիներ։ Ես անընդհատ սպասում եմ Հայաստանի իշխանությունների, ինչքան բարձր, այնքան լավ հրապարակային հայտարարությունը եւ բացատրությունները այս հերթական ինքնիշխանության ոտնահարման մասին եւ բոլոր այն քայլերը, որոնք պիտի ձեռնարկվեն ինքնիշխանության հասցված վնասը վերականգնելու, դրությունը շտկելու, օրինականության դաշտ բերելու, ռուսական կողմին քննությունից զրկելու, հերացնելու մասին։ Առանց սրա մենք հերթական այլանդակ ապտակ ենք ստացել ուրիշ պետության կողմից։ Շնորհակալություն, պարոնայք, ես հիշեցնեմ, որ հյուրընկալել էինք իրավապաշտպան Արթուր Սակունցին եւ Գյումրիի ավականու անդամ Լևոն Բարսեղյանին, կհանդիպենք։